Վերադարձը չի լինի եւ վերադարձի իրավունքը միջազգային հանրության կողմից արձանագրելի չի դառնա, եթե առաջին հերթին վերադարձի գաղափարը ներքին վերադարձի համոզմունք չունենա բոլոր արցախահայերի համար։ Չի լինի վերադարձը, եթե դա չլինի ապրելակերպ։ Եւ այս առումով շատ-շատ կարեւոր է Արցախի պետական ինստիտուտների պահպանումը, որը պետք է ուղղակի ցուցանակ չլինի։ Ժողովրդական խոսք ասում է, երեխան մինչև չի լացում, չեն կերակրում։ Արցախի պետական ինստիտուտների պահպանումը պետք է լինի բոլորի արժանապատվության հարցը, ոչ միայն արցախահայերի, այլ բոլոր մեր հայրենակիցների Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Ակամա ելույթները լսելուց մի պահ մտածում եմ, լավ, ինչ տարբերություն Բաքվում կհնչեին այս ելույթները, թե Երևանում։ Մի տարբերության, որ Բաքվում միանգամից դահլիճից կձերբակալեն, իսկ Երևանում մի քանի օր կմտածեն, թե քրեական օրենսգրքի որ հոդվածով կարող են բռնել։ Ամենամեծ վտանգը, որ այսօր կա, վերադարձի գաղափարը նյութականացնելու եւ կյանքի կոչելու։ Այն ներքին թշնամին է, որը կոչվում է Հայաստանի իշխանություն։